ճանաչեք 9 սունականներին ընտանիքով Փարիզ տեղափոխված արդեն կայացած բիզնեսմեն Անրի Սահակյանն է։ Սա family is a tot։ Ունենալով ամեն ինչ, սակայն Անրին չի կարողանում լիարժեք վայելել կյանքը։ Եթե մի հատ էս բանը սրտի ցիրտը կկանգնի։ Եվ իր հոգեբանի խորհրդով վերադառնում է Հայաստան, իսկ ավելի կոնկրետ այն տունը, որտեղ անցել է իր մանկությունը։ Էս էլ ձեր ասած հասի։ Իսկ այստեղ շատ բան է փոխվել։ Իր մանկության տանն էլ շատ վաղուց բնակվում է այլ ընտանիք։ Կարո՞ղ է ուզում է տունը բաժարտա։ Կարո՞ղ է։ Իսկ կարո՞ղ է խոսելու փոխարեն մի բան էլ անես։ Եթե չի մարել։ Մերոք սпасելով։ Ամեն։ Ինչ կպատահի, երբ Անրին որոշի վարձել այդ ընտանիքին իրենց իսկ սեփական տանը և նրանց հետ ապրի միևնույն հարկի տակ։ Ես ձեզ կվճարեմ։ Մեր ընտանիքը չի վաճառվում։ 25,000 եվրո։ Բարի ժառանգ, բոլեկ։ Վարձով ընտանիք, նոյեմբերի 7-ից, Armenia Premium-ի եթերում։